Բարի լույս սիրելի բարեկամներ, բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, ուրախ ենք կրկին ողջունել բոլորիդ։ Երկարատև ընդմիջումից հետո մենք կրկին վերադառնում ենք Տաղավար, կրկին ձեզ ասում բարի լույս, մաղթելով ուրախ ժպիտներով լի օր, թող շարունակվի լինել այն բարձր տրամադրությունը, որը կար նախքան մեր հանդիպումների դադարը, սիրելի բարեկամներ, Ասիա ջան, բարև։ Բարի լույս Սևակ, ես նույնպես միանում եմ Սևակի խոսքերին եւ բարի օր եմ մաղթում բոլորիդ։ Այսօր խոսելու ենք Facebook սոցիալական ցանցից շատ ակտուալ թեմա, քանի որ յուրաքանչյուր գրեթե երկրորդ մարդ գտնվում է սոցիալական ցանցերում։ Այո, եւ հատկապես պիտի իմանանք, թե որտեղից է գալիս այդ այո գաղափարը Facebook-ի, որովհետեւ ինչպես գիտենք, մեր օրերում անընդհատ օգտագործում է եւ երբեմն սխալ է օգտագործվում, երբեմն ճիշտ է օգտագործվում, եւ կարծում եմ հետաքրքիր կլինի նաեւ իմանալ, թե որտեղից է գալիս այդ Facebook անվանումը, որտեղից է առաջացել գալիս այդ կայքը։ Հենց Facebook-ի գաղափարը հղացել է Մարկ Ցուկենբերգի մոտ դեռ վաղ երիտասարդական տարիներին, երբ նա սովորում էր մասնավոր դպրոցում, որը գտնվում էր Նյու Հեմպշիրում։ Այո, այդ դպրոցում տարեկան հրատարակում էին աշակերտների անուններով, հասցեներով եւ լուսանկարներով տեղեկատուներ, եւ Ցուկենբերգի մոտ նա երբ ընդունվում է Հարվարդի համալսարան, մի միտք է հղանում, որ հանդես գալ նախաձեռնությամբ, որտեղ պետք է ստեղծվի մի կայք, ցանց, որտեղ ներառված կլինի բոլոր ուսանողների տվյալները, լուսանկարները եւ նաեւ նրա նրանց կոնտակտային, ուրեմն, ինֆորմացիան, սակայն ուսումնական հաստատության ղեկավարությունը իհարկե մերժում է այս նախաձեռնությունը, հաշվի առնելով ուսանողների անձնական կյանքի գաղտնիության սկզբունքը։ Եվ հենց 2003 թվականի հոկտեմբերի 28-ին Մարկ Ցուկենբերգը, լինելով ապագա երրորդ կուրսեցի, գրում է Facemash-ի կայքի համար մի կոդ, որում օգտագործվում էին զույգերով տեղադրված լուսանկարներ, եւ նրա նպատակն էր տեսնել, թե որ զույգն է ավելի հմայիչ։ Այո, մինչեւ այսօր այդ տարբերակը կա, գուցե շատերը հանդիպած լինեն տարբեր մրցույթների, եւ երկու հոգու լուսանկար է տեղադրվում, եւ քվեարկությամբ պետք է որոշեն, թե նրանցից ով է ավելի գեղեցիկը։ Եվ նաեւ պիտի ասենք, որ ի նպատակին հասնելու համար նա կոտրում է Հարվարդի համալսարանի համակարգչային ցանցը եւ այնտեղ զետեղված բոլոր ինֆորմացիաները կապված ուսանողների հետ նա վերցնում է եւ պատճենահանում է այդ մասնավոր նկարները, եւ ստացվում է այնպես, որ հենց այդ Facemash-ը շահագործման առաջին 2 ժամվա ընթացքում արդեն գրավում է 450 այցելուի եւ առիթ է դառնում 22000 նկարների դիտումների։ Մենք այսօր կշարունակենք այս հետաքրքիր թեման, իսկ հիմա մեր եթերում գեղեցիկ երաժշտություն, և կվերադառնանք մեր ընթացքին։ Մնացեք մեզ հետ։ Շարունակում ենք մեր ընթացքը և ասում ենք, որ խոսում ենք Facebook-ից, իսկ հիմա Սևակը կներկայացնի այլ հետաքրքիր ինֆորմացիա։ Այո, մենք խոսում ենք Facebook սոցիալական ցանցից և նախորդ հատվածում ներկայացրեցինք գաղափար, ինչպես է հղացել, առաջին քայլերը ինչպես են արվել, և հիմա շարունակենք այդ նյութը, Facemash կայքի մասին ենք խոսում, և պիտի ասենք, որ այդ կայքը իր ժամանակին շատ արագ աճում է եւ մեծ ընդլայնում է ունենում, եւ մի քանի օր անց, կարելի ասել, իր այդ զարգացման ճանապարհին փակվում է Հարմարտի համալսարանի վարչակազմի կողմից, իսկ Ցուկենբերգը մեղադրվում է մարդկանց անձնական ինֆորմացիան, լուսանկարները եւ առհասարակ հեղինակային իրավունքները խախտելու մեջ, եւ որպես պատիժ որոշվում է, որ նրան պետք է հեռացնեն համալսարանից, սակայն որոշակի քննությունից հետո այնուամենայնիվ այդ մեղադրանքը կարճվում է եւ այո, նրան չեն հեռացնում համալսարանից։ Եվ 2004 թվականի հունվարի Մարկը սկսում է գրել մի նոր կոդ այլ կայքի համար։ 2004 թվականի հունվարի 4-ին Մարկը մեկնարկեց The Facebook կայքը, thefacebook.com հասցեով։
Եվ պիտի նաև անվան մասին խոսենք, այո, Facebook անվանումը ամենայն հավանականությամբ գալիս է հենց Ցուկենբերգի դպրոցական տարիներից, ինչու որտեղ նա սովորում էր այնտեղ եւ յուրաքանչյուր ընդունվողի, այդ դպրոց ընդունվողի տրվում էր տեղեկատու, որը պարունակում էր բոլոր իր համադասարանցիների նկարները, հասցեները եւ հեռախոսահամարները։ Եվ պետք է նշենք, որ այդ տեղեկատուի անվանումը, օրիգինալ տարբերակը թե ֆոտո ադրես բուք էր, բայց բոլոր ուսանողները այն ուղակի անվանում էին Facebook, հա։ Եվ երևի թե հենց այստեղից էլ այդ գաղափարը եղավ, որ ուղակի կարճացվի եւ դառնա Facebook։ Այսպիսի բան կա, չէ՞, կարծեմ հայերեն թարգմանությունից դա ստացվում է Երեսբուք, հա, այդպիսի մի կայք էլ կա հայկական։ Այո, տեսնում ես, հայերն այն ու ամենայնիվ կարողացել են իրենց ստեղծել, այնպես որ օգտվեք հայկական արտադրանքից։ Չնայած որ Facebook-ը հենց առաջատարն է։ Դե այն ու ամենայնիվ Facebook-ը շատ առումներով է առաջատար, բայց պիտի խոստովանենք, որ շատ հարցերում այն նաև վնասում է։ Այն դե իհարկե։ Երբ հարցը վերաբերում է նաև պետական, ներքին կարևոր խնդիրների, ի տարբերություն նախկին ժամանակների, երբ տեղեկատվությունը միտեղից է լինում եւ նաեւ այդ կերպ հնարավոր է լինում կառավարել ընդհանուր իրավիճակը ներքին, հիմա մի քիչ այլ է, որովհետեւ եւ ապա տեղեկատվությունը շատ է, որովհետեւ ինչու, որովհետեւ յուրաքանչյուր ոք կարող է իր անձնական կարծիքը որպես շատ ստույգ ինֆորմացիա այդտեղ ներկայացնել եւ կգտնվեն համենայն դեպս մարդիկ, ովքեր կարող են դրան հավատընծայել։ Ինչև է այսքան այս հատվածի համար, սիրելի բարեկամներ, կարճատև դադարից հետո կվերադառնանք տաղավար։ Վերադառնալով տաղավար, սիրելի բարեկամներ, շարունակում ենք մեր այսօրվա թեման եւ մեր այսօրվա խոսքը իհարկե այնուամենայնիվ վերաբերում է Facebook-ին։ Այո, նախսավակ դու ինչքանով ես ակտիվ։ Ես չի համարի, որ ես ակտիվ եմ Facebook-ում։ Անձնապես ինձ համար Facebook-ը ընդամենը միջոց է ինֆորմացիա լրատվություն նայելու, կարդալու։ Իսկ հաղորդակցվելու։ Հատ-հատ ամեն լրատվական կայք չմտնեմ, ընդհանուր էսպես բերում եմ ինձ մոտ եւ դրանք նայում եմ։ Իսկ ընկերներիդ հետ հաղորդակցվում ես այդ միջոցով։ Երբեմն, բայց նախընտրում եմ հատկապես այն մարդկանց հետ, ում տեսնել հնարավոր չի։ Առաջակ շատ վատ այդ առումով անհրադարձ ա ունեցել սոցիալական ցանցերը միջանձնային հարաբերությունների վրա։ Ես այդքան էլ մեծ չեմ, բայց ես հիշում եմ մեր երեխա ժամանակ չկար նման հնարավորություններ եւ մենք ուղղակի Բաքում, չգիտեմ, ինչ կոնֆետների խաղ խաղալու փոխարեն Facebook-ով մենք Բաքում ցեխով գնդիկներ էինք պատրաստում։ Ահա, եթե ձեզ ժամանակ մարդիկ տեղեկատվություն վերցրել են թերթերից, իսկ հիմա կարելի ասել, որ թերթերը արդեն երրորդ պլանում են, քանի որ եւ ոչ միայն թերթերը, կա նաեւ խնդիր գրականության հետ, գրքերի հետ, որովհետեւ շատերը ուղղակի հրաժարվել են գրքերից եւ օգտվում են։ Իսկ դեմ ես ընթերցել հենց օրինակ ինձ համար շատ զարմանալի է, որ համակարգչով կարելի է գիրք կարդալ։ Ինձ թվում է մի էջ կարդալուց հետո արդեն ընդամենը մի էջ կարդալուց հետո արդեն խառնված ինչ որ տարօրինակ վիճակ։ Ինչևէ, վերադառնանք մեր թեմային։ Այո, եւ շարունակենք խոսել Facebook կայքից եւ նշենք, որ նրա մեկնարկումից 6 օր անց 3 հարվարդյան բարձր կուրսեցիներ՝ Կամերոն Ուինկլվոսը, Թայլեր Ուինկվոյսը եւ Դիվա Նարենդրան մեղադրեցին Ցուկենբերգին այն բանի համար, որ նա միտոմնավոր մոլորեցրել է նրանց, իբր թե կօգնի ստեղծել harvardconnection.com ցանցը, սակայն դրա փոխարեն, այո, նա ստեղծել է, օգտագործել է այս մարդկանց գաղափարը եւ ստեղծել է բոլորովին առանձին մրցակցային արտադրանք, որը կարող է նաեւ մրցակցության մեջ մտնել եւ ընդ որում հենց Harvard Connection-ի խանգարել։ Նրանք նաեւ բողոքեցին համալսարական Harvard Crimson խմբագրությանը եւ այն սկսեց հետաքննություն այդ գործով։ Հետագայում անգամ Ցուկենբերգի վրա հայց է ներկայացում դատարանում։ Շատ համառ երիտասարդ եղել ինձ թվում է, որովհետեւ օրինակ եթե նայենք մեր պատմությունը, մենք
ունենք մարդիկ, ովքեր համառորեն ենթադրենք որևէ ազգային գաղափարի համար մի քանի անգամ ձերբակալվել են, բանտերում են անցկացրել, որպեսզի իրենց գաղափարը տեղ հասցնի, մարդը Facebook-ի խաթը երևի նա գիտակցել է, թե Facebook-ը ինչ է լինելու հետո։ Ինչևէ, պիտի նշենք, որ առաջին ամսվա ընթացքում նրանցում այս կայքում գրանցված էին հիմնականում Հարվարդի ուսանողների ավելի քան կեսը, և նաև շուտով Ցուկենբերգին միանում են Էդուարդո Սավերինը, ֆինանսների գծով տնօրեն Դասթին Մոսկովիցը ծրագրավորող, Էնրիո Մակկոլումը նկարիչ և Քրիս Հյուզը, որպեսզի կարողանան օգնել Ցուկենբերգին գլուխ բերել Facebook-ի ստեղծման, այսպես կարելի ասել, օպերացիան։ Արդեն 2004 թվականի մարտին Facebook-ը ընդլայնվեց մինչև Ստենֆորդի, Yale-ի և Կուբայի համալսարանները, հետագայում այն բացվեց նաև ուսումնական հաստատություններում, այսպես կոչված Բաղերի լիգայի դպրոցներում։ Եվ պիտի նշենք, որ հիմա շատ դպրոցներ, շատ տարբեր հաստատություններ ոչ թե ունեն իրենց առանձին խմբերը նմանատիպ, այլ հենց Facebook-ում ունեն իրենց խմբերը, այսինքն կարելի է ենթադրել, որ այն ստեղծվելուց հետո ուղղակի առիթ հանդիսացավ նաև, որպեսզի բոլորը հենց Facebook-ի միջոցով ունենան իրենց խմբերը։ Սա իհարկե նաև լավ է այն առումով, որ երբեմն այդ խմբերում կարող ես հանդիպել մարդիկ, ովքեր տարիներ առաջ իրար հրաժեշտ են տվել, ինչ-որ աշակերտներ և այլ և այլ, և հետո իրար հիշում են, իրար հետ զրուցում են, և նաև իրը մեկը մյուսին հիշում է, որ այս իմ ոսկի մեդալը ոնց տարավ ձեռից, 65 տիրում է։ Ես օրինակ վերջերս գտել եմ իմ ուսուցյուն և շատ ուրախ եմ այդ փաստի համար։ Ուրախ ես։ Շատ։ Շատ լավ է, ես օրինակ ուրախ եմ, որ չեմ գտնում իմ որոշ ուսուցիչներին, թե չէ լավ չի լինի, այո, նորից կհիշեի այն հրաշալի ճակերտավոր օրերը, որ անցկացրել ենք միասին, և արդյունքում կստացվեր այն, ինչ որ այդքան է լավ չի։ Ինչերս, սիրելի բարեկամներ, այսքանը այս հատվածի համար, և ինչ է մեզ սպասվում առջևում։ Տեսնենք, թե ինչ տեսանյութ կտեղադրվի և կտեսնենք։ Դե, այժմ եթե տրամադրենք մեր ռեժիսորին։ Եվ այսպես, երի բարեկամներ, կրկին վերադարձանք տաղավար, եվս մեկ անգամ բոլորին, ովքեր հենց նոր միացան, ասում ենք բարի լույս, մաղթում ենք բարի օր ու լավ տրամադրություն։ Այս պահին մեր գործընկերն արդեն մեզ հետ է տաղավարում, և երկարատև դադարից հետո կրկին անգամ երկարատև դադարից հետո բարի լույս, բարի լույս։ Ես սիրով բոլոր զույգերին այստեղ ողջունում եմ ամեն անգամ, հիմա հերթը ձեզ էր հասել, շատ լավ եմ, տրամադրությունը հիանանից ես այդ միասին։ Շատ լավ է, և մենք իհարկե այսօր ամբողջ ընթացքում խոսում էինք սոցիալական ցանցերի մասին, խոսում էինք մասնավորապես Facebook-ի մասին, և կարծում եմ նաև մեր զրույցը չի տարբերվի այդ առումով, մենք շարունակենք։ Այո, մեր զրույցը անմասն չի մնա դրանից, քանի որ ոչ միայն լավ հատկանիշներ ունի Facebook-ը և առհասարակ սոցիալական ցանցերը, այլ նաև իրենց վատ հետևանքները թողնում են մեր կյանքի վրա, ցավոք։ Այո, իհարկե, մենք հատկապես վերջին ժամանակներում շատ ավելի զգացինք, թե ինչ լուրջ խնդիրներ կարող են հարուցել հենց սխալ ապատեղեկատվությունը, սուտ ինֆորմացիան և առհասարակ անձնական նաև որոշակի ինֆորմացիայի արտահոսքը։ Իհարկե, դրանք կարող են անել Facebook-ի թեստերի և խաղերի ստեղծողները մասնավորապես, քանի որ մենք սիրում ենք, չէ, թեստեր կան կամ, չգիտեմ, խաղեր կան, որ մենք կարող ենք մեր ընկերների հետ խաղալ, նամանավանդ հենց դա է մեզ գրավում, որ կարող ենք հենց Facebook-ում ընկերների հետ խաղալ այդ խաղերը, սակայն պետք չի մոռանալ, որ ամեն մի աղյուսակ այնտեղ, որ բացվում է, չէ, պատուհանիկներ են բացվում, պետք չի բոլորի վրա անխտիր կլիկ ասված անել, քանի որ
կարող է նաև պատահել, որ մենք ուշադիր չլինենք, սակայն այնտեղ մեզ հարցում կա, որ ձեր edge-ի միջոցով թույլ կտաք, որպեսզի մենք մեր թեստերը եւ խաղերը ձեզ առաջարկենք եւ մենք, այո, անում ենք շուլայլաբար եւ չիմանալով դա ինչ է, չկարդալով դա ինչ է, իրազեկված չլինելով այդ մասին, նամանավանդ փոքր տառերով են չէ գրում, որ այդ ամեն ինչի ուշադրություն չգրավ է, չկարդա։ Որչես մի շատ տարօրինակ հարցում կատեցի Facebook-ում, որ ընկերներից մի քանիս արել է, ինչ գիտեմ, իհարկե ինչու՞ին արել, բայց այսպիսի հարց էր տված. Ինչի՞ց ես մահանալու դու։ Եվ իրենք պատասխանելով որոշակի հարցերի, իհարկե, արդյունքում ստանում էին պատասխան, թե ինչի՞ց են մահանալու իրենք։ Ես այնքան կուզենայի հասկանալ, նա կարող է նաև հենց այդ հարցման հիմքում լինի նման նաև պահանջներ, որ թույլ տվեք ձեր սեփական այդ edge-ի միջոցով նաև դա կատարենք։ Ես պատկերացնում եմ ոգևորված ընկերոջս դեմքեն, որ թույլ եմ տալի, մենակ իմանամ ինչից եմ մահանալու, բայց ինչի՞ պիտի իմանաս ինչից ես մահանալու։ Բայց գիտես չէ, հետագայում ինչպիսի դժվարություններ կարող են, խնդիրներ կարող են իհայտ գալ։ Նույն խաղի ստեղծողները, նույն թեստի ստեղծողները կարող են մեր edge-ի նամակագրությունները թե կարդալ, թե մեր կողմից։ Այսինքն մենք լիովին թույլ ենք տալիս նրանց մտնել մեր edge։ Այո, եւ իշխել կառավարել, այո։ Այո, եւ դրա համար ոչ միայն անձնապես կարող ենք մենք վնասվել, այլ նաև մեր պետությունը ցավը կարող է վնասվել։ Կարող ենք որոշակի բաներ խոսել, որոնք շատ հետաքրքիր են մեր ճանկոտանի հարևաններին եւ արդյունքում այդքան էլ լավ պատկեր չեն ունենա։ Իհարկե, դրա համար կոչ ենք անում, իհարկե, սա եւս մեկ առիթ թող հանդիսանա եթերով կոչ անել, որպեսզի կարդանք, գոնե կարդանք, թե մեզ ինչ է առաջարկվում եւ այնուհետեւ սեղմել այդ կոճակը։ Այո, իհարկե, եւ այնուամենայնիվ անկախ ամեն ինչից, թեկուզ եւ չեն կարդում, բայց կրկին անգամ ես կուզենայի սանշել, որ պետք է զերծ մնանք ցանկացած տիպի սկսած խիստ ամենակենցաղայինից մինչև ամենապետական ներքին քաղաքական հարցերը ուղղակի քննարկենք Facebook-յան հարթակներում եւ առհասար սոցիալական ցանցերում։ Եվ ոչ միայն ուղղակի որևէ թեկուզ չնչին գախնիկ պարունակող։ Այո, իհարկե։ Դրանք, ինչպես ասում են, կարող են օգտագործվել մեր դեմ։ Այո։ Ինչպես որ եւս մեկ անգամ ենք ուզում ձեզ կոչանել, սիրելի հեռուստադիտողներ, զերծ մնացեք գրել այն կարևոր բաղադրատոմսերի մասին, որոնք դուք համարում եք ձեր խոհանոցային գաղտնիքները։ Մի գրեք դրան, կարող են կնեն մեր կրկնության համար ներողություն չորքոթանի հարևանների ձեռքը եւ արդյունքում նրանք պատրաստ են նույն համեղ կերակուրների իջնել եւ ասպերագրեն իրենց ազգային կերակրատեսակը, ասեն, որ դա հենց մերն է, չնայած որ տվյալ կերակուրը կարող է իրենցից մի քանի անգամ ավելի մեծ տարիք ունենալ։ Ինչեր է, շնորհակալություն Գարանե ջան, քննարկման համար։ Քեզ նաև հետաքրքիր ինֆորմացիայի եւ տրամադրության համար։ Շնորհակալ եմ։ Եվ իսկապես աստված, որ միշտ այսպիսի տրամադրություն ունենաք։ Այսքան այս հատվածում, սիրելի բարեկամներ, մնացեք մեզ հետ։ Վերադարձանք տարարար, սիրելի բարեկամներ, եւ տխրություն մեծերի եւ ուրախություն երիտասարդների, մենք շարունակում ենք խոսել Facebook-ից։ Եվ 2004 թվականի հունիսին Facebook-ը տեղափոխվում է Կալիֆոռնիա, եւ նախքան տեղափոխվելը Ցուկենբերգը չինական ռեստորանում ծանոթանում է Շոն Պարկերի հետ, որը շատ մեծ հետագայում դեր է կատարում նրա կյանքում, քանի որ ֆինանսավորում է եւ այլ հաջողություններ։ Այո, ես պատկերացնում եմ այդ հանդիպումը ինչ որ չինական, այսպես ճիճուների ինտերակցիայով, տարբեր տեսակի մսոտ ճիճվից ու տեսներ ուտելուց հանկարծ փայլատակում է միտքը, որ կարելի է Պարկերին առաջարկել, որպեսզի միասին Facebook-ը ավելի հզորացնենք եւ ավելի դելիկատես ու համով ճիճուներ ուտենք չինական խոհանոցում։ Եվ 2004 թվականի կեսին արդեն Facebook-ը գրանցում է որպես ընկերություն եւ Պարկերը դառնում է նրա առաջին նախագահը։ Պետք է նշենք, որ հենց նույն ամսում ընկերությունը PayPal հիմնադիր Փիթեր Թիլի կողմից ստանում է իր առաջին ավանդները։
հենց Շոնն էր, որ օգնում է Facebook-ի համար առանց գտնել առաջին ավանդատուներին։ Շոնը առաջինն էր, որ ներուժ տեսավ այդ Facebook գաղափարի մեջ, եւ անգամ եթե Ցուկենբերգը մի փոքր տարակուսում էր, թե արժի թե ոչ, նա միշտ նրան առաջինը։ Շատ հետաքրքիր է, երկու անգամ ձերբակալությունից ազատվելուց հետո անգամ տարակուսում է, անեմ թե չանեմ այն մարդային, այ լավ, դա Շոնը կողքից ասում է, ինչ ես ասում Մարկ, դու հզոր գաղափար ունես եւ այդպես շարունակում ես ստեղծել, իսկ այ 2005 թվականին արդեն Շոն Պարկերը լքում է ընկերությունը, չնայած դրան նա մնում է ներգրաված Facebook-ի զարգացման գործընթացի մեջ եւ արդեն ընթացքում բարբերաբար հանդիպումներ է ունենում Ցուկենբերգի հետ։ Եվ 2005 թվականին ընկերությունը գնում է $200,000 այդ տիրույթ անվանումը facebook.com-ը, այսինքն հեռացնելով the մասնիկը Facebook-ի դիմացից։ Այո, եւ դրա արդյունքում արդեն ունենում ենք այն Facebook-ը, որը այսօր բոլորիս հասանելի է դարձել եւ որը այսօր մենք յուրաքանչյուրս օգտվում ենք։ Նաեւ պիտի նշենք, որ մեր երկրում հատկապես շատ ավելի տարածված է հենց Facebook-ը, քան այլ սոցիալական ցանցերը։ Գուցե եւ նրանից է, որ այստեղ մի փոքր ավելի լեատվական առումով շատ ավելի հասանելի ամեն ինչը, կարծում եմ նաեւ դրանից կարող է լինել։ Ինչևէ, այս հատվածում այսքանն ենք ներկայացնում, սիրելի բարեկամներ, ես խոսում եմ իսկ Ասյան անդա զարմացած իմ դեմքին է նայում։ Իսկ Ասյան Facebook-ի մտածած։ Ինչևէ, այսքանը կարճատև դարձար, այդ ընթացքում տեսնենք, թե ով մեզ ընկերության հայտ ուղարկել Facebook-ում և կշարունակենք մեր եթերում։ Շարունակում ենք մեր ընթացքը և հետաքրքիր այսպես զարգացման ենք հասել արդեն, որ 2006 թվականից սեպտեմբերի 26-ից հասանելիության ցանցը բացվում է ցանկացած ինտերնետ օգտվողի համար, ում 13 տարին լրացել էր եւ ուներ էլեկտրոնային փոստի հասցե։ Այդ դեպքում ինչ շատ լավ է, որ հստակ սահմանում է եղել, որ պետք է այսքան տարին անցած լինի։ Այդ երևի այդպես դրել եմ, բայց երբեք չեն կարող տեսնել, թե քանի տարեկան անձն է մտնում այդ ցանց, որովհետև ես կարող եմ մտնել, գրել իմ տարիքի 99 տարեկան, բայց լինել ընդհանրապես 12 տարեկան, այսինքն։ Բայց դու չես կարծում, որ դա շատ վատ է։ Դա շատ վատ է, բայց ինչպես կարող են ստուգել։ Նաև երեխաները հայտնվել համացանցում։ Արդյունքում հայտնվում են երեխաները համացանցում։ Այո, եւ այնտեղ տեսնում են ամեն տեսակի այլանդակություններ։ Իսկ ինչ պետք է սովորի երեխան։ Ոչինչ։ Բացի վատից, այնպես որ ինտերնետը վտանգավոր է առողջության համար, սիրելի բարեկամներ, աշխատեք ուրախ լինել ձեր երեխաներին։ Ես ինքս անձնապես կարծում եմ, որ շատ ճիշտ է, երբ երեխային մինչև որոշակի տարիքը ուղղակի թույլ չեն տալիս նստել համակարգչին։ Բայց այսօրվա երեխաներին կարծես հենց ձգում է համակարգիչը, քանի որ երևի ես կամ դու ավելի քիչ տեղեկացված ենք համակարգչից, քան նրանք։ Այսպիսի կարծիք կա, ես կարծում եմ դա ընդամենը կարծիք է, միֆ է, ուրիշ ոչինչ, երբ ասում են այս թվի երեխաները նրանք արդեն ծնվում են այդ համակարգչային բանով, չկա նման բան։ Կա նման բան։ Իսկ բացարձակապես չկա, ինչ տարբերություն երեխան երեխայի 10 թե 20 տարի առաջ թե հիմա։ Դե 20 տարի առաջ չի եղել համակարգչ, երբ որ աչքը բացում ու տեսնում է, որ իրա մաման պապան առօտի ծիրիկուն նստած են համակարգչի մոտ, բնականաբար նա ամոթ ցանկություն է առաջանում ինքը եւս օգտվի դրանից։ Ես անգամ դեպք կարող եմ հիշել եւ փաստել, որ հենց մաման պապան համակարգչի դեմ նստած զբաղվելից են եղել, երբ երեխան վրան տակ ջուր է շրջել եւ արդյունքում ինչպեսի տխուր արդյունքներ են գրանցում։ Ինչևէ, 2007 թվականի հոկտեմբերի 24-ին արդեն Microsoft-ը հայտարարեց
1.6% բաժնե տոմսերի 240 միլիոն դոլարով գնման մասին, դրանով իսկ գնահատելով ամբողջ ընկերությունը 15 միլիարդ դոլար։ Իդեպ Microsoft-ը միջազգային իրավունք ստացավ Facebook-ում գովազ տեղադրելու համար։ Իսկ 2008 թվականի հոկտեմբերին Facebook-ը հայտարարեց Դուբլինում միջազգային գրասենյակի բացման մասին, և 2009 թվականի սեպտեմբերին առաջին անգամ հայտարարվեց շահույթի մասին, երևի թե շատ մեծ շահույթի մասին։ Չգիտեմ, 2010 թվականի նոյեմբերին արդեն ընկերության գինը կազմում էր 41 միլիարդ դոլար։ Այդ կերպ Facebook-ը Ամերիկայի Միացյալ Նահանգներում ինտերնետ ընկերությունների մեջ մեծությամբ դարձավ երրորդը, առաջինը Google-ն էր և Amazon-ը երկրորդը։ Իսկ 2011 թվականի հունվարի 2-ի տվյալներում Facebook-ի գինը հասավ 50 միլիարդ ամերիկյան դոլար։ 2009 թվականից հետո Facebook-ը օգտագործողների թիվը մեծացավ, և 2010 թվականի մարտի 13-ին հասկանալի դարձավ, որ Facebook ավելի շատ են այցելում, քան Google-ը։ Եվ նաև պետք է նշենք, որ Facebook-ը դարձավ լավագույն սոցիալական ցանցը 8 առանձին շուկաներում՝ Ֆիլիպիններում, Ավստրալիայում, Ինդոնեզիայում, Մալազիայում, Նոր Զելանդիայում, Հոնկոնգում և Վիետնամում։ Դա ընդամենը 6 տարի առաջ, բայց հիմա մենք ինքներս կարող ենք փաստել, որ այն դեռևս այլևս տեղ չունի, որովհետև բոլոր տեղերում հասցրել է լինել։ Փոփոխություններ կատարվում են ամեն դեպքում, թե դիզայնը։ Ուղղակի պետք է ասել Երևանի այն չհայտնաբերված մարդկային ցեղերին, ովքեր դեռևս չգիտեն այս այդպես չակերտավոր ասած վարակի մասին, եւ ուղղակի զերծ են դրանից, մարդիկ ապրում են հանգիստ, այսպես տարբեր ծառերի տերևներով իրենց համար հագուստներ են ակնում, ուրախանում են, և չգիտեն, որ օրինակ Facebook-ը ինչ լայքեր տարբեր հակասական և ծայրահեղ բևեռների մեջ կարող է գցել, ընդհուպ ինչև մի ամբողջ հասարակություն։ Ամեն դեպքում կարող ենք փաստել, որ հիմա ևս Facebook-ը կարելի է ասել, որ առաջատարն է։ Առաջատար է, բայց կարծում եմ նաև լուրջ անելիք կա նրա վերահսկողության հարցում։ Ես հստակ հիմա որպեսի անվան հարցում չսխալվեմ, գիտեմ, որ կան այնպիսի երկրներ, որոնք ուղղակի արգելել են սոցիալական ցանցերի օգտագործումը, ինչու, որովհետև համարում եմ, որ դա ազգային անվտանգության խնդիր է, և իսկապես պիտի փաստենք, որ հատկապես հենց մեր օրինակով կարող ենք վերցնել, որ որոշակի իրավիճակում այն իրոք կարող է դառնալ և հրաշալի միավորող միջոց, այսինքն կարելի է դրանով մի հայտարարությամբ, մի կոչով իսկապես մեծ համախմբում առաջացնել, և միևնույն ժամանակ այն կարող է դառնալ շատ լուրջ խուճապի, լուրջ տրամադրությունների անկման, և որ ամենավտանգավորն է սխալ ու սուտ ինֆորմացիայի տարածման հրաշալի միջոցը։ Չգիտեմ հիմա ինչպես, բայց դեռ 2011 թվականին Իրանում չկար Facebook ասվածը ընդհանրապես։ Ապրեն իրենք, ես եթե չեմ սխալվում, Հյուսիսային Կորեայում նույնպես ոչ միայն Facebook, այլ առհասարակ ինտերնետ հասանելիությունը արգելված է։ Իսկ եթե հիմա չեմ սխալվում, օգտվում են միայն թույլտվությամբ։ Հիմա Իրանում, այո։ Շատ ավելի ճիշտ է, կարծում եմ, նաև ազգային անվտանգության խնդիր է իսկապես լուծվում, որովհետև չես կարող աշխարհորել, որ հենց քո, այսպես ասենք, աշնամի երկիրը չի գա և չի ներմուծվի, թեկուզ և հենց հայկական անուններով, գիտենք շատ օրինակներ, երբ հայկական անուններով ուղղակի մարդկանց գրում էին, հարցեր էին տալիս, իհարկե մեր ժողովրդի գիտակցությունը այնքան բարձր էր, որ շատ նաև երբեմն սրամիտ այո պատասխաններ էին տալիս նման կայքերին, չնայած նման օրերին անգամ բարեկամների չես ուզում ինչ-որ բան պատասխանել, քանի որ մտածում ես, որ միգուցե այդ, այո իհարկե, այնուամենայնիվ այսպիսի մի հարց կա, որ ուղղակի չի կարելի որևէ գաղտնի, ես եթե չեմ սխալվում, երեկ էր կարդում էի նման մի նյութ, որտեղ շատ հստակ մասնագիտական տերմիններով և մասնագետ է հենց ինքը բացատրում էր, որ չի կարելի Facebook-ով և առհասարակ որևէ սոցիալական ցանցով խոսել որևէ ամենաանձնականից սկսած մինչև ամենապետական գաղտնի որևէ բանի մասին, ինչու, որովհետև այն շատ հեշտ
ուղղակի կարող է հայտնվել այն մարդկանց ձեռքին։ Քչերը կարող են իմանալ, բայց անգամ եթե հաղորդակցվելից նկար են ուղարկում եւ այդ նկարը ջնջում են, թեկուզ նկար տեղադրում են եւ ջնջում են, Facebook-ը այդ ամբողջը պահպանում է իր մեջ, այո, եւ կարող է լինել այնպես, որ մի որոշ ժամանակ հետո ամբողջը ջրի երես ընդհանրեն Ցուկենբերգը որոշի, որ պետք է Facebook-ը վաճարի մեր ողերի հարևաններին եւ արդյունքում մեր ամբողջ ինֆորմացիան կհայտնվի նա ձեռքում։ Սա իհարկե քիչ հավանական է, բայց այն ամենը տարբեր է։ Այո։ Մենք չլինենք, ինչպես ասում եմ, մեկ այլ երկիր կարող է հայտնվել նման իրավիճակում, այնպես որ նաեւ մեր հորդորը, մեր կոչը, մեր շատ սիրելի հեռուստադիտողներին, որ աշխատեք դիտակցված սոցիալական ցանցերում ուղակի չքննարկել որևէ անձնական, պետական կամ գործնական իրենից գաղտնիք ներկայացնող ինֆորմացիա։ Եթե անգամ ամենափոքրիկ կենցաղային հարցերը կարող է քո հարևանը մտնել եւ կարդալ։ Այո, հատկապես երբ այս դարաշրջանում ուղղակի շատ ակտիվ կերպով որքան զարգանում է համացանցը, որքան զարգանում է սոցիալական ցանցերը, այնքան էլ զարգանում են այսպես ասած հակերային, ուրեմն տարբեր կազմակերպություններ, ովքեր ուղղակի ջախջախում են ամբողջ կոդերն ու այդ համակարգերը եւ այնտեղից վերցնում են ինչ որ ես պետք է։ Այսքանը այս հատվածում, սիրելի բարեկամներ, այժմ կարճատև դադար, որից հետո կշարունակենք մեր եթերը, մնացեք մեզ հետ, բարձր տրամադրությամբ։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, կրկին վերադարձանք, կրկին իհարկե բոլոր նրանց, ովքեր նոր են միացել մեզ, ասում ենք բարի լույս, մաղթում բարի առավոտ, ուրախ ու բարձր տրամադրությամբ օր ենք ցանկանում, թող նրանք որևէ վատ նորություն չիմանան այսօր, հատկապես համացանցի միջոցով։ Մենք ուզում ենք նշել նրանց համար, ովքեր նոր են միացել, այսօր խոսում ենք Facebook սոցիալական ցանցից, ներկայացնում նրա պատմությունը, ստեղծման ճանապարհը, այն մարդկանց, ովքեր ստեղծել են այս սոցիալական ցանցը։ Եվ կարծում եմ նաև ճիշտ կլինի իմանալ մի քանի հետաքրքիր փաստեր հենց սոցիալական ցանցերի մասին, որովհետև այսօր շատերը ուղղակի վարքյան անգամ չեն պատկերացնում իրենց առանց սոցիալական ցանցերի։ Շատ հաճախ անգամ օրինակը կարող եմ բերել հենց երեք, մենք մի խնջույքի էինք մեր ընկերներից մեկի տանը եւ 10 հոգուց ավել մարդ էր ամենայն դեպս այնտեղ նստած եւ 8 հոգին առանձին իրենց հեռախոսներով, քանի որ այնտեղ կար ճառագայթային հասանելիություն ինտերնետի, ամեն իր հեռախոսով առանձին ինչ որ բանով էր զբաղված սոցիալական տարբեր անգամ իրար կողք նստած հաղորդակցվում էին։ Այո, իրար կողք նստած, ուղղակի իրար հետ մարդավարի խոսալու փոխարեն, չգիտես ինչու SMS-ներով էին իրար հետ հաղորդակցում։ Հավալի է, բայց փաստը։ Այո, եւ այսպես շատ համեղ ուտեստներ այդտեղ շարված, ինչ որ հեռախոսով զբաղված էինք։ Ինչևէ, ներկայացնենք հետաքրքիր մի քանի փաստեր։ Օրինակ, առաջին աշխարհում յուրաքանչյուր 20 վայրկյանում Facebook-ում 1 միլիոն հղում է տարածվում։ Իսկ ամեն վայրկյան 8 մարդ գրանցվում է որևէ սոցիալական ցանցում։ Իսկ ահա իր մարդականակով Facebook-ը երրորդ երկիրն է աշխարհում Չինաստանից ու Հնդկաստանից հետո։ Միջին օգտատերը մտնում է իր սոցիալական էջ օրը առնվազն 2 անգամ։ Այդ ինձ թվում է դա շատ քիչ է ասված, բայց 2 անգամ։ Դե սա նորմալ օգտատերոջ մասին է կարծում եմ Պոսկա։ Այսինքն մարդը, ով առավոտը մտնում է աշխատանքի, գնալուց տեսնում է ինչ նորություններ կան, գնում է աշխատանքի եւ մի հատ էլ երեկոյանը մտնում, տեսնի ինչ նորություններ կա։ Ինչեւ աշխարհում կա մոտ 200 միլիարդ բլոգ։ Ամեն տարի աշխարհում մոտ 100 մարդ է սպանվում իրենց սոցիալական ցանցում գրառումների պատճառով։ Այ քեզ սոցիալական ցանց։ Իսկ աշխարհում ամեն երրորդ ամուսնալուծության պատճառը հենց սոցիալական կայքերն է։ Դու այդպես կասես, ես կասեմ ամեն 5-րդ զույգը ծանոթանում է սոցիալական ցանցում։ Այո, ամեն 5-րդ զույգը ծանոթանում է սոցիալական ցանցում եւ ամեն 6-րդ զույգն էլ բաժանվում է սոցիալական ցանցերի պատճառով։ Շատ հրաշալի ուղղակի
կարգավիճակ է։ Սովորաբար երեխաները սկսում են ինքնուրույն օգտվել սոցիալական ցանցերից 10 տարեկանից սկսած։ Այս մասին արդեն խոսել ենք, բայց մի անգամ ևս ասեմ, քանի որ հնարավոր է մեզ այդ պահին չէին դիտում, ասենք որ եթե նկար եք հրապարակել եւ ջնջել, ապա Facebook-ը կարողանում է իր մեջ գաղտնի պահել այդ նկարը։ Այո, իսկ ահա 25-ից 24 խոշոր թերթերի տպականակը նվազել է հենց սոցիալական կայքերի պատճառով։ Facebook-ը մեկ տարում կարողացավ 200 միլիոն մարդ ներգրավել, իսկ հեռուստաընկերությունները 60 միլիոն մարդ ներգրավելու համար պետք է 13 տարի։ Ահա այսպիսի նաև հետաքրքիր և նաև որոշակի տխուր վիճակագրության կարող ենք հանդիպել, մասնավորապես ամուսնությունների և ամուսնալուծությունների, որովհետև իսկապես մի քիչ չի տեղավորվում։ Այսպիսի մի բան կա, չէ՞, որ տեսնում են սիրուն աղջիկ, ուզում են մոտենալ, հետո իմանում են Facebook-ում չկա, այլ չեն մոտենում, որպեսզի շփվեն, այդպես էլ Facebook-ում չկա, լավ։ Կամ Facebook-ում տեսնում ենք սիրուն աղջիկա նկար, ժամադրվում ենք, պարզվում է տղայր։ Ահա։ Շատ հրաշալի ապրում ենք, ինչև է, վերջես մի հետաքրքիր հումորային այսպես փոքրիկ մանրապատում տեսա, ասում է, ժամանակին ծնողները անհանգստանում էին, որ ես տղան նորմալ աղջիկա հետ շփվի, հիմա մտածում են, լավ ջանդամ, գոնե թող աղջիկը լինի։ Ինձ թվում է իրոք այդ հարցը դրանում շատ մեծ լումա ունի իդեպ սոցիալական ցանցը, որովհետև այնտեղ երբեմն նաև գովազդային առումով ուղակի գովազդում են բաներ, որոնք կարծում եմ ոչ միայն պետք չի, ուղակի պետք չի, այլ պետք է շատ հստակ արգելանալ։ Գոնե մի փոքր ազդեցությունը արդեն շատ մեծ բան է։ Այո, այնպես որ մենք կարող ենք նաև նախաձեռնությամբ հանդես գալ և հակաազգային բոլոր այն նախաձեռնություններն ու տարբերակները, որոնք կան այդ սոցիալական ցանցերում, ուղղակի դրանց դեմ փորձենք որևէ այսպես արգելանքներ կիրառել, որպեսզի նաև փոքրիկներն են մտնում այնտեղ և չտեսնեն ամեն տեսակ տարօրինակ հեղափոխություն։ Ես ուզում անել հեղափոխություն անելու խնդիր, կարծում եմ բացարձակապես չկա, ուղղակի պետք է շատ խիստ լինել։ Եթե Ցուկենբերգը կարողացավ անգամ բանտից դուրս գալ, օրինակ եթե ես լինեի որոշող անձ տվյալ հարցում, ես կարգել էի առհասարակ։ Ինչև է, այսքանը կարծում եմ մեզ հատկապես հետևում էին բոլոր նրանք, ովքեր օրվա մեջ 5-6 անգամ լուսանկար են փոխում Facebook-ում, անպայման հետաքրքիր ինչ-որ փիլիսոփայական գրառումներով կամ հենց իրենք են հեղինակում այդ գրառումները և ուղղակի դառնում են Facebook-յան փիլիսոփաներ։ Ինչև է, այսքանը, սիրելի բարեկամներ, այսքանով ուզում ենք նաև ավարտել մեր եթերը, ավարտել այս թեման, որը եթե շարունակենք, ես կամաց կամաց արդեն կսեմ, ասենք որ ցանկալի է հաղորդակցվեք ոչ թե կոմպյուտերային ինչ-որ միջոցներով, այլ հաղորդակցվեք տետ ա տետ։ Այո, իհարկե շատ ավելի նախընտրելի է, եթե հատկապես ընկերներիդ հետ, ովքեր քո միջավայրում են, հաղորդակցվես անձամբ հենց նրա հետ, այլ ոչ թե տարբեր հաղորդագրություններ։ Ցավալի է, ես էսպես խոսում եմ, բայց ժամանակ առ ժամանակ ես էլ ինքս։ Այնուամենայնիվ դրանով իհարկե դժում է միջանձնային մարդկային հարաբերությունները և նաև հենց դա է պատճառը, որ այսօր շատ-շատ երիտասարդներ, նաև փոքրիկներ ուղղակի չգիտեն ինչպես շփվեն իրենց կողքինի հետ, որովհետև սովոր չեն մարդկային պարզ շփմանը, գրելով շատ ավելի հեշտ են արտահայտում։ Ինչու՞ ես, սիրելի բարեկամներ, միմյանց հետ շփվենք առերես, շփվենք պարզ, պարզաճակատ և ամենակարևորը իրար աչքերի մեջ նայելով լինենք ազնիվ և սիրենք մեկս մյուսին։ Այսքանով ուզում ենք ավարտել, մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք։ Հաջողություն։